Հայաստանի ամենամեծ խնդիրը այսօր ոչ թե փողի, այլ գիտելիքի, փորձի եւ գործի տեր մարդկանց պակասն է։ Միացյալ Նահանգների եւ Եվրոպական միության հետ մեզ սպասվում են լայն համագործակցություն եւ մեծ ծրագրեր եւ հարց է. ունենք արդյոք բավարար թվով մարդիկ, որ կարող են այդ հնարավորությունը վերածել գործի։ Այս պահին մեզ առաջնորդում է երկու հեռանկար՝ Եվրոպական միությանը անդամակցելու հեռանկարը եւ Միացյալ Նահանգների հետ խորացող համագործակցությունը։ Դրանք պետք է դառնան համաժողովրդական ոչ թե մեկ առանձին կուսակցության նպատակ։ Պետք է հրավիրել Հայաստանի բոլոր առողջ քաղաքական, հասարակական, գիտական շրջանակներին, որպեսզի այս ուղին դառնա հայկական պետականության ընդհանուր ճանապարհը։ Այստեղ չափազանց կարևոր է Սփյուռքը։ Սփյուռքը միջև վերջ չգնահատված ուժ է։ Հազարավոր փաստաբաններ, միջազգային իրավունքի մասնագետներ, ինժեներներ, ճարտարապետներ, բժիշկներ, ուսուցիչներ, գիտնականներ, արհեստավորներ, գործարարներ, ովքեր կարող են լրացնել հենց այն մասնագիտական բացը, որ այսօր ունենք մենք։ Մեզ պետք է սթափ խոստովանել, որ մասնագիտական ներուժը մեզանում չափազանց քիչ է, եւ այդ պակասը լրացնելու համար պետք է կարգավորել Սփյուռքի հետ հարաբերությունները, հաշվել ու կազմակերպել նրա գիտելիքն ու փորձը։ Եթե ուզում ենք իրական մեծ ծրագրեր իրականացնել, պետք է նոր կամուրջներ գցենք Սփյուռքի հետ։ Այլ ճանապարհ պարզապես չկա։